Շնորհակալություն, պարոն Վարդանյան, նախ նախագիծը ներկայացնելու, բերելու համար։ Ինձ այս հարցը ինձ հետաքրում է։ Իսկ օրինակ ֆիզիկական անձանց կամ իրավաբանական անձանց կողմից այն օգտագործելու վերաբերյալ դուք տեսնում եք ինչ որ էլի սահմանափակումներ կամ նույնպես դրա նկատմամբ, այսինքն այն պատասխանատվությունը, որը որ նախատեսում եք դուք պետական մարմինների նկատմամբ, նաև լինի անհատ անձանց կողմից խախտումների առկայության դեպքում, թե ոչ։ Ես պետական խորհրդանիշներն եմ, որ այս մեջ ուսանող եմ, պետական խորհրդանիշներն են, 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 որ այս մե